արև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Տեղի ունեցել է Արևմտյան Հայաստանի Կառավարության հերթական նիստը։ Հայաստանի Հանրապետություն հասած է ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութի առաջին խմբականակը։ Պատգամավոր Ալի Քենանօղլուն առաջարկել է խորհրդարանի մեջ ստեղծել Քոչ Գրիգորյանի ուսումնասիրող հանձնաժողով։ Ադրբեջանցիների ներխուժերեն Ստեփան Ագերտան օջանաբար այդ ահապեկչության դրսևորում է Արցախի արդաքին գործոց նախարարություն։ Պեկինը քննադատել է թուրք քաղաքական գործիչներուն։ Արևմտյան Հայաստանի Բանկ քաղաքին մեծ ծնած են 2021 թվականի առաջին վանագատուները։ Գարմիր փլուրի հարագից զարածքին մեջ ուրարդական շրջանի նոր կդազոներ հայտնաբերած են։ Մադենատարանի և Համբուրգի համալսարանի միջև գնկվածի համագործակցության հուշակիր։ Ապրիլի 7-ին տեղի ունեցել Արևմտյան Հայաստանի Կառավարության հերթական նիստը առցանց։ Նիստը նախակահել է Արևմտյան Հայաստանի վարչապետ Սեդա Մելիքյանը։ Նիստի սկիզբը կառավարության անդամները շնորհավորեցին կանանց մայրության և գեղեցկության դոնի առիթով։ Այնուհետև քննարկեցին դասարձ, որոնց մեջ 7-ը չի զեկուցվող, մեկն էլ քախնի։ Նիստի ընթացքին քննարկվել են նաև ապրիլի ամսվա ընթացքին Արևմտյան Հայաստանի Կառավարության անդամներու ձավալած գործունեությունը, հայրութե միջակորդված ցեղասպանության դարելիցի միջոցառումը միտված նախապատրաստական աշխատանքները և գազմագերպչական աշխատանքներուն առնչվող հարցեր։ Հայաստան հասած է ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութի առաջին խմբականակը։ Մոսկվայից եկած ինքնաթիռի Երևան ժամաները ապրիլի լույս 8-ի գիշերը։ Արմեն Պրեսի հաղորդման այս մասին հայտնած է Երևանի մեջ ռուս համագործակցության գրասենյակը։ Հայաստանի մեջ Ռուսաստանի դեսպանության խորհրդական Պավել Գուրոչկինը նշած է, թե առաջին հերթին պատվաստում կգադարվի ռիսկի խումբի շրջանին։ Ես կցանկանայի նշել, որ այս կորոնավարակի թեմ պայքարի համար Հայաստանին դրամատրվող լայնամասշտաբաճակցության շարունակությունն է։ Այս մեր ժողովուրդներու միջև սերտ փոխգործակցության և եղբայրական հարաբերությունների ամենավար օրինակն է։ Կրդամետ ժողովուրդներու դեմոկրատական գուսակցության բոլսոբատ կամավոր Ալի Քենանօղլուն ազգային ժողովի նախակահության առաջարկերը ուսումնասիրել Գոչ Գրիգորյանի դեպքերը 100-ամյա գիգաբակցությամբ։ Միջնորդության հիմնավորման մեջ նշված է հետևյալը. Ըստ լուրերու Նուրեթին Փաշան հայտարարած է, որ հայ անունը հնչեցնողներու, որոնց կոդավորած էր Z-ը կախնապարով, իրենք վերացուցած են։ Իսկ Էլեն կախնապարով գոչելով քյուրդասողներու արմատը ինքանցամ կվերացնե։ Եվ իր խոսքով 500 աբաստամբի ջախջախերը և 2000 մարդու քշած է Անադոլիայի դարբեր շրջաններ։ Կոչկիրի ցեղախումբերը, որոնց ճնշող մեծամասնությունը Կզլբաշ քյուրդեր, զազաներ էին, Գաբրեին պատմական դերսիմ սանջագի 135 քյուղերու մեջ, մինչև 20-րդ դարի սկիզբ այնքան ջերմ հարաբերություններ չունեին Օսմանյան Բեդության և Բոլսո Կառավարության հետ։ Առաջին աշխարհամարտի ավարտին Օսմանյան գայսրության գազմալուծման ժամանակ իրենց անկախությունը հրճագած դարբեր ասկերը ետ քյուրդերը համախմբվեցան, և Գոչկիրի ցեղախումբերը մտերմանալով քյուրդական համայնքներու հետ 1919-ին սկսեցան արտահայտել իրենց ինքնավարության պահանջները։ Ադրբեջանցիներու գոմե Ստեփան Ագերտան օջանաբար ներխուժել ևս ահապեկչության և փարփարոսության ձև է։ Փաստ ինֆոյի հետ զրույցի ժամանակ հայտարարած է Արցախի Հանրապետության արտգործնախարար Դավիթ Բաբայանը։ Հիշեցնենք, ադրբեջանցի զինվորականները նախորդային Շուշիի հատված շրջանցեր են Ռուսաստանի Դաշնության խաղաղ ուժերու անցագետը ու շարժվել են Ստեփան Ագերտի ուղությամբ։ Կրարում կատարած են թանկի ուշարձանի մոտ տեղադրված ցուցանագի վրա։ Անշուշտ մենք կցերնարգենք համապատասխան միջոցներ, որպեսզի նման թեփքեր դեղի չունենա։ Այդ ոչ միայն մեր, այլ նաև խաղաբաներու համար մեծ հարված է, և իրենք ևս համապատասխան քայլեր կցերնարգեն, ասաց Բաբայանը։ Երագոմը ստանձնած բարդավորության խախտում արձանագրած էին ռուս խաղաբահները, ինչի վկայությունը թանգի ուշարձանի մոտ տեղադրած ցուցանագի վրա կատարված կրարումն է, բայց բացառված չէ, որ նախկին ժամանակ ևս թեփքեր եղած են առանց հետքեր ցկելու կամ կարող են լալ վտանգելով Արցախի բնակչության կյանքը։ Պեկինը քննադատել է թուրք քաղաքական գործիչներուն Սինձյանի մեջ մարդու իրավունքներու ենթադրյալ խախտումներու մասին մեկնաբանության համար, հաղորդ է South China Morning Post-ը։ Չինաստանի արտաքին գործերու նախարարության ներկայացուցիչ Շաո Լիցյանը հայտարարած է, որ որոշ թուրքեր մարտահրավեր գնեն Չինաստանի տարածքային ամբողջականությանը։ Արևմտյան Հայաստանի Վան քաղաքին մեջ գտնվող Վանագատուներու վիլայն մեջ, որտեղ ամեն տարի գայցել են դեղացի և օդարասկի հազարավոր զբոսաշրջիկներ, լույս աշխարհ եկել են Վանագատուներու 2021 թվականի առաջին ցաքերը։ Վանագատուները կգտնվին պաշտպանության տակ, անոնք համարվին քաղաքի ամենակարևոր արժեքներեն մեկը։ Այս տարի 10 մայր Վանագատուներ լույս աշխարհ բերած են մոտավորապես 25 ցաք։ Նշված է, որ Վանագատուներու ձնունդը դարվա բոլոր եղանակներուն կշարունակվի սինխրոն եղանակով։ Այս տարի համաճարակի հետևանքով գադուներու ձնունդը շուրջ 20 ուշացեր է։ Վանագադուի վիլայի պաշտոնակատարը նշեց, որ մենք կփորձենք այս տարի ձնելիությունը պահպանել ամենաբարձր մակարդակի վրա, ինչպես նաև գադուի ցակերը առողջ մեծնալու համար։
Երեպունի պատմահնագիտական արքելոս Թանկարանի Գարմիր փլուր հնավայրի հարագից տարածքին մեջ բեղումները սկսած են։ Ճանապարհի շինարարության ընթացքին մասնակիցները խեցեղ են փեգորներ նկատած են եւ շինարարությունը անմիջապես դադարեցուցած։ Ինչպես Արմեն Պրեսին հայտնած է Երևանի քաղաքապետարանի դեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերով վարչությունը, Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարությունը հրադադ բեղումները սկսելու թույլ դվություն տված է, որը արդյունքին հետաքրքիր գտածոներ հայտնաբերված են։ Սափորի փեգորմը քծանախշերով եւ փայլանախշերով ունինք նաև ուրարդական թասի, դեղական սապորներ ու դարբեր փեգորներ։ Հիմնական մեր գտածնույթը թվակրված է 7-րդ տարով, որոշ նմուշներ 7-ն 6-րդ տարերով պատկանող։ Գերեվի բադյարդակին հատվածը, որը մոտ 2 մետր լայնություն ունի։ Այստեղս երևույթին նոր տղամաս կամ բարձ պաշարներ կան։ Հնարավոր է արդագար գտածոներ գտնեն, կպատմի Երևանի պատմահնագիտական արքելոս Սանկարանի դնորեն Միքայել Բադալյանը։ Նոր ճանապարհին հարող հատվածին բեղումները կշարունակվին։ Արարատյան թագավորության ժամանակաշրջանի բադը առաջինը նկատել են հնավայրի աշխատագիտները։ Մեսրոպ Մաշտոցյան Վան Մադենատարանի եւ Համբուրգի Համասարանի միջև վերջերս կնքվեցավ համագործակցության հուշակիր։ Համբուրգի Համասարանի ցերակրական մշակույթների ուսումնասիրության Գետրոնի դնորեն Մայքլ Ֆրիդիխի եւ Մադենատարանի դնորեն Վահան Դերղևոնթյանի նախաձեռնությամբ շեշտ կթրվի երկու երկիներու միջև ցերակրելու պահպանության եւ ցերակրային ժառանգության ուսումնասիրության ոլորտին ուղիղ եւ փոխշահավետ համագործակցությունը։ Հուշակիրով ամրագրված համագործակցությունը կնախատես է ցերակրագիտության, ցերակրերու բաբանման, վերականգնման, ցուցակագրման, թվայնացման ոլորտներու պարտրագարկ մասնակետներու վերաբադրաստում, ինչպես նաև գիտական փորձի փոխանակում, համատեղ ծրագիրներու իրականացում եւ մասնակետներու հետազոտողներու երկկողմանի այցելություններ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք դաղարան անսամբլ անորը ստեղծագործությունը։Սարվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։